Բարև ձեզ, հանրայինի եթերում հաջողության նոտա ծրագիրն է եւ նրա հյուրը ես եմ, գրող Արամ Ավետիսը։ Շնորհակալություն նրանց, ովքեր մեզ լսում են եւ այնքան համբերություն կունենան, որ կլսեն մինչեւ վերջ։ Թերահավատորեն եք մոտենում մինչեւ վերջ լսելու պահով։ Չէ, ուղղակի մտածում եմ, որ ճաշակով մարդիկ ավելի շատ կլինեն եւ մինչեւ վերջ իհարկե կլսեն։ Ահա, շատ լավ է, որ այդպես եք կարծում։ Ողջույն Արամ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես կարծում եմ, որ այսօր մենք միասին կճամփորդենք ձեր ոչ իրական, այսինքն կենցաղային նկատի ունեմ, ոչ կենցաղային, այլ հոգեբանական գուցե հուզական ներաշխարով, եւ կփորձենք հասկանալ, թե ինչն է ստիպում ձեզ գրել, թղթին հանձնել ձեր մտքերը եւ այն հետաքրքիր գործերը, որոնք հայտնվում են արդեն եւ հասանելի են դառնում մեզ։ Ի վերջո գրողների հմտությունն էլ կայանում է նրանում, որ կարողանան իրենց հույզերն ու մտքերը հասցնել մեզ այնպես պատկերավոր, որ ամբողջությամբ զգանք։ Կարող ենք ասել, որ գրողի հիմնական հաջողությունը կայանում է նրանում, որ կարողանում է ամբողջական եւ խորքային ներկայացնել այն իրողությունները, որ պիտի որ պատտվում են իր ուղեղում։ Դեն առաջին նպատակը այնս դա է, որ այդ ամեն ինչը փոխանցի, բայց կարևորը նաև թե ոնց դա կփոխանցի, որտեղ վերջին հաշվով ոչ միայն կարևոր է բովանդակությունը, այլև կարևոր է ոճը, եւ դրա համար գրողը նաև պետք է ոչ միայն մտածի այն ամենի մասին, ինչ մտածում է, այլ նաև մտածի, թե այն ոճի մասին, որով պիտի փոխանցվի այդ միտքը, որտեվ գրականությունը դա իմ կարծիքով ամենաոճային բաներից մեկն է, ու մի գրողը մյուսից տարբերվում է հենց իր առանձնահատկությունը, հենց իր լեզունը, իր ձևը, իր ընտրած բառերը, եւ դրա համար գրողը ունի երկու խնդիր, թե դա ոնց հասցնի մարդկանց, եւ թե ինչ ոճով այդ ամենը պիտի հասնի ընթերցողին։ Ինձ հետաքրքիր է, որպես գրող եւ որպես ընթերցող, հա, որ տարբերակն է ձեզ համար ավելի նախընտրելի, երբ կան զարգացումներ շատ, դինամիկ է, թե երբ կա միտք ու նկարագրություններ։ Հաճախ մենք տեսնում ենք, մարդիկ ասում են, նկարագրություններն ենքան շատ էին, չէի կարողանում գնալ առաջ։ Այ այստեղ որպես ընթերցող, հա, ձեզ համար որն է կարևոր, եւ որ շարժառիթն է, որ կպնում եք եւ գնում եք, կարդում եք մինչեւ վերջ ու արագ։ Իմ դեպքում ինձ թվում է ամեն ինչ նորմալ է, այսինքն եւ նկարագրությունն եմ ես հեշտությամբ կարդում, եւ դիալոգները, ու առհասարակ գրականության մեջ իմ համար օրինակ տարօրինակ են մարդիկ, ովքեր գրականության մեջ կան ոճեր, որոնք չեն սիրում, որտեղ եթե մարդ սիրում է գրականությունը, նշանակում է սիրում է խոսքը, իսկ խոսքը ունի տարբեր ձևեր եւ տարբեր տեղեր, տարբեր ոճով է արտահայտում, օրինակ չեմ հեքիաթը կլինի դա, էպոս կլինի դա, պատմվածք, վեպ, դրամա, իմ համար չկան այդ առումով սահմաններ, իմ համար բարի բոլոր ձևերը գրականության մեջ հետաքրքիր են։ Կարևորը հասցնելն է։ Կարևորը հասցնելն է, կարևորը հասկանալն է, կարևորը տեսնել այդ ամեն ինչի մեջ գեղեցկությունը, եւ այդ բարերի իրար կողք ճիշտ շարադրվելը շատ կարևոր է։ Եթե ընդհանրացնենք ձեր գործերը, ով է ձեր հերոսը։ Իմ հերոսը երևի բոլոր տեղերում ցավոք սրտի ես եմ, որտեվ հերոս բառի տակ մենակ ինձ եմ պատկերացնում։ Այդ կարգի։ Դե իմ հերոսը, եթե դուք կարդաք, կհասկանաք, որ ինքը այդ կարգի շատ օրինակելի հերոս չի, որ այսինքն դա հերոս չի կարող մենակ լինի այն մարդու մեջ լավ արժեքներ կան, հերոս կարող է լինի այն մարդու մեջ կան շատ թերություններ եւ շատ խնդիր, այսինքն հերոս բառը իրականում մի քիչ կարելի ասել բանը, այդ ինչ որ էլի միֆականացված է, եւ հերոսի տակ միշտ հասկանում են արժեքներ, բարձր բան։ Դե իմ հերոսը ես եմ, որ ունի մարկային բոլոր արատներն ու թերությունները։ Հաշտեք ձեր արատների եւ թերությունների հետ։ Ձեր չեն խանգարում դրանք։ Ինձ օգնում են։ Ինչո՞վ։ Դե ստեղծագործում եմ, գրում եմ իրենց մասին, ու այդ ամեն ինչը դարձնում եմ իօքուտ ինձ եմ դարձնում այդ ամեն ինչ։ Երբ ես կարդում եմ, իսկ ես շատ եմ կարդում ու սիրում եմ կարդալ տարբեր հեղինակների, հաճախ նաև հասկանում եմ, թե որքան երկար ու ձիգ դժվար աշխատանք է գրող լինելը, որովհետև երբ դու որևէ մասնագիտություն ես ընտրում հերոսի համար, հա, հերոսը վերցնենք կերպարի, գլխավոր կերպարի համար, այստեղ պիտի կարողանաս այդ ամբողջը ներկայացնել, որքան հնարավոր է իրականին մոտ, մասնագիտության նրբությունները, նրբերանգները, այսինքն ակամայից դու սկսում ես ուսումնասիրել շատ
կատալ մասնագիտություններ, մտնել ներքին խոհանոց, այդ մարդուն բնորոշ գծեր գրել, որը մասնագիտության հետ կապ ունի, սա բավական երկար ուսումնասիրություն է պահանջում, որպեսզի կարողանաս այդ ամբողջը ստանալ. Երկար ժամանակ եք ծախսում գործերը ստեղծելու վրա, հատկապես երբ պիտի այդ տեսանկյունից նաև դիտարկեք կերպարին։ Ինչ որ գործեր կան, որոնք շատ ինքնաբուխտ միանգամից, այսինքն մի շնչով կարելի ասել, այնպես գրվում են, բայց հետագայում իհարկե աշխատանքը ավելի երկար է, որովհետև տեքստերի վրա պետք է աշխատես անընդհատ, ու ինչ որ նոր բաներ ես գտնում, ավելացնում ես, հետո կարդում ես որոշ ժամանակ, հետո որոշ բաներ դուրը չեն գալի, իրականում ինքը շատ ձանձրալի աշխատանք է, չհաշված եթե մարդը գիրք սիրում է, ես ինձ համարում եմ գիրք սիրող մարդ, նույն գիրքը երբ որ 10 անգամ կարդում ես իրար հետևից, արդեն ինչ որ այսինքն բան է, ինչ որ ուղղ հետ կարելի ասել արդեն չի ընկալում որոշ բանը, ինչ որ պաուզաներ է պետք, եւ այդ պաուզաները, ընդմիջումները երբեմն շատ երկար են տևում, ու դրա համար կարող է մի գիրքը գրվի 2-3 տարի, կարող է գրվի 1 տարի, այսինքն իրականում ինքը բավականին բարդ եւ ձանձրալի աշխատանք է։ Ձանձրալին շատ։ Ձանձրալի աշխատանք։ Ձանձրալի։ Իհարկե, որովհետեւ այլեմ ասում, նույն տեքստի վրա անընդհատ աշխատելը, ոնց որ նույն գիրքը վերջացնեք, նորից սկսեք կարդալ, հետո վերջացնեք, նորից սկսեք կարդալ, այսինքն անընդհատ ինքը այդ ինքը իրան ուտող բանն է, էլ այդ օծի սիմվոլն է, էլ դու անընդհատ դու քո փոչից կպած, դու քո հետևից վազում ես անընդհատ, հա, միչև կարողանաս սաղ հարթել եւ դառնալ ինչ որ դու ուզում ես։ Լրագրության մեջ, որը էլի տեքստի հետ կապ ունի, թե պետ գրքային տեքստը բոլորովին այլ է, բայց այդուհանդերձ երբ չեմ կողմնորոշում եւ ինչ որ վիճակում եմ հայտնվում, օգնության է հասնում կողքի աչքը, որը թարմ հայացքով կնայի այդ տեքստին, կամ սկսում եմ բարձրաձայն կարդալ, կարծես թե ուրիշ մարդ է կարդում, եւ փորձում եմ ինձ կողքից լսել, որպեսզի սխալները կամ այդ թերությունները ընկալեմ։ Արդյոք նման մեթոդներ կան, որ դուք իրար։ Առհասարակ եմ բարձր կարդում, կապ չունի ինչ եմ կարդում, ես միշտ բարձր եմ կարդում, բայց դրա համար իհարկե կա, հա, գրքի խմբագիրը կան, մարտիկում ճաշակին դու վստահում ես, գիրքը միջով տպագրվել է տալիս, ես կարդում եմ, իրանք ինչ որ բաներ են ասում, չնայած երբեմն բաներ են ասում, որ ավելի շատ կփչացնի գիրքը։ Այսինքն այստեղ թեր քննարկումներ են լինում։ Ես աշխատում չքննարկեմ, որովհետև իմ գրածը իմ համար անքննելի է, բայց ես լսում եմ կողքից կարծիքները, որովհետև երբեմն լինում են ինչ որ կարծիք, որը քեզ մի քիչ իրոք, այսինքն ճիշտ ճանապարհ ցույց տալի, բայց իրականում գիտեք, իշ գրականության դա ոչից է գալիս, օրինակ իմ ոճը շատ էմոցիոնալ է, ու երբ որ դու գրում ես դա մի շնչով ու հետագայում սկսում ես շատ վրան աշխատել, ինքը արդեն այդ իրա շունչը կորցնում է ու դառնում է ավելի շատ, ոնց որ ավելի շատ կմկմոց է դառնում, արեստական, արեստական, հա, ու այտենց ավելի շատ ոնց որ կմկմաս քանստե գրես, էլի։ Իսկ ես իմ նոր գրքի մեջ գրել եմ, որ իմ մի շատ հետաքրքիր ֆրանսացի գրող կար, Ֆրանսո Օժերասը, որ ասում էր, որ իր գիրքը ստեղծվել է գրական մրթմրթոցի միջոցով, այսինքն ինքը չի գրում, ինքը մրթմրթում է, իսկ իմ դեպքում իմ գրականությունը ստեղծվում է ավելի շատ գրական բարբաջանքի միջոցով, այսինքն երբ որ դու անընդհատ կարելի ասել բարբաճում ես, ու դա հենց այդ գիտակցության հոսքն է, որ ստեղծում է այդ ինքնաբուխ գրականությունը, որը չունի ոչ մի սահմաններ, որը չի մտնում ոչ մի օրենքների մեջ, ոչ մի սահմանումների մեջ։ Իսկ լավ է, այդպես որ չկան սահմաններ, ազատություն եք սիրում։ Անպայման, անպայման, գրականության մեջ ազատությունը շատ կարևոր է, որովհետև դա միակ տեղն է, որտեղ ամեն այդպես գրողի համար, որ նա կարա լինի նենց, ոնց որ ինքը ուզում է։ Ես գրել եմ այսօր, որ իմ համար սահմանը եւ մահը եւ ահը եւ մահ, այդտեղ սահման բարի մեջ այդ եւ ահը կա եւ մահը կա, այսինքն ինքը հենց այդ բաներն են, էլի, քարակուսին է, որ մարդուն թույլ չի տալիս դուրս գալ։ Մահվանը ոնց եք վերաբերում, խոսեցիք, ուզում եմ սահմանի հետ եք զուգահեռներ տանում, դրա վրա։ Իրականությունը ամբողջությամբ կառուցված է մահվան թեմայի վրա, որտեվ իմ հերոսները կամ վերջում ինքնասպան են լինում կամ մահանում են, բայց դա իմ գրական հերոսներն են, երբեմն մարդիկ դա խառնում են գրողի հետ, բայց կարող խառնան, որտեվ։ Բայց ինչի՞ եք վերջում անպայման այդպիսի վերջաբան դնում։ Այդ ինչու, ինչի հետ է կապված։ Ինձ թվում է մահվան թեմայի մեջ եւ կա այդ ռոմանտիզմը, եւ կա այդ հերոսությունը, եւ կա ավելի շատ, ոչ թե ազատությունը, այլ ազատագրվելը։ Իդեպ այդ ազատագրվելու մեջ այդ ազատ գրել բառը կա, չէ՞։ Ազատագրվում ես, որ ազատ գրես, ու առհասարակ
ինձ թվում է բոլոր գրողներն են գրում ու իմ համար համենայնպես իմ համար կարևոր գրողները բոլորը գրում են մահվան մասին, որտեվ մարդուն այդ էգզիստենցիալ հարցը միշտ հետաքրի, այսինքն ինչա ինքը ծնվել, ինչ պիտի լինի իր մահից հետո։ Ի վերջո մահնել անորոշություն է։ Մահնել անորոշություն է եւ դրա համար ավելի հետաքրի է։ Վերջերս իդեպի մեջ շատ հետաքրքիր գիրք էի կարդում ֆրանսիացի ժամանակակից գրողը Անտուան Վալոդին, որը կոչվում է գիրքը կոչվում Black Village, հենց ռուսերեն ով էլ թարգմանվել է տենց, այսինքն ինքը ֆրանսիա գիրա գրել է Black Village, հա, Սև գյուղ, հա, հա, ու ինքը պատմում է, որ քանի որ բանում Բարդոտ Խեոդոլ գրքում, դա տիբետական մահվան գիրքն է, մարդը ընկնում է մի տարածություն, որը կոչվում Բարդո եւ ինքը անցկացում է այնտեղ որոշ ժամանակ, այդ տարածությունը ժամանակ չունի ու լրիվ մութ տարածություն է ու ինքը այդ տարածության մեջ պիտի հաղթահարի այդ մթությունը եւ ունի երկու հնարավորություն, կամ նորից ծնվի, որը չեն խրախուսում, որովհետեւ ինչի համար ծնվես, եթե պիտի ծնվես նույն վախերով, նույն չարչարանքներով, նույն խնդիրներով ու իդեպ անհասկանալ է ինչ կծնվես, որովհետեւ կարող է ծնվես այն, ինչ որ ինչից ամբողջ կյանք վախում ես, ասենք օրինակ Արնետ ծնվես կամ միջած ծնվես օրինակի համար, կամ պետք է գնաս այդ օրերը անցկացնես ու գնաս հավերժական լույսին կպնես եւ դա ամենաճիշտ որոշումը կլինի ու գլխավոր հերոսները 3 հոգի քայլում են այդ բարդայում եւ որպեսզի իրենց համար ձանձրալի չլինի, իր պատմություններ են պատմ, հորինված պատմություններ, բայց հետաքրքիր է նա, որ քանի որ ասում եմ ժամանակ չկա բարդայում, ինքը պատմության սկիզբը իրանք հիշում են, բայց վերջը չեն հիշում ու իրանք 30 համարը պատմված կա, որոնք հենց կես ից ուղակի վերջանում են ֆանտաստիկ հետաքրքիր պատմասցան, ասես կեսից չկա ինքը ոչ մի բան, այսինքն թողնում է գրողը, թողել է ընթերցողի երևակայության վրա, իստում է կարդալով Վալոդինին, Վալոդինը ոչ մի բան չի թողում ընթերցողի վրա, ինքը ինչպես ես ընթերցողի հետ կապված շատ հույսեր չի փայփայում, ես առհասարակ ընթերցողների հետ կապված շատ հույսեր չեմ փայփայում, բայց համար եք գրում գրականության, գրականությունը ինքը ընթերցողների համար է, բայց այդ այն հույսով գրես, որ ընթերցողը պիտի ամբողջությամբ հասկանա կամ շարունակի, մեծ իդեպ ընթերցողների մեծ մասը ինձ թվում է շատ, այսինքն վատ գրողներ կլինեին դրա համար եւ ինտերնացիոնալ մեծ բաղում։ Իրենք կարդում են ձեր գրածները։ Իրենք կարդում են, հա, դրա համար չարժի լավ պատմվածքի վերջը թողնել ընթերցողի հույսին, որտեվ կարող է փչացնի գիրքը։ Դե ամեն մարդ իր երևակայության չափի մեջ, մենք նաեւ հաճախ ենք տեսնում, որ որոշակի գրքեր, որոնք շատ խորի մաստ են, որոնք շատ հետաքրքիր ասելիք ունեն, շատ լայն մասսայականություն չեն վայելում, եւ երբ մենք տեսնում կարդում ենք, հա, դժվար ընկալելի են մի քիչ գուցե դրանով այ պայմանավորված, բայց տեսնում ենք շատ թեթև, ոչ ասելիք ունեցող, բայց դինամիկ գրքերը մեծ մասսայականություն են վայելում։ Այդ դուք դրան ո՞նց եք վերաբերվում։ Ես դուք հասկացաք ես ինչ եմ ասում։ Ես բանը մի էլի ֆրանսիացի գրող էի կարդում, Մարսել Ժուանդոին, էլի շատ։ Ֆրանսիականը ձեզ ավելի։ Ֆրանսիականը դա ֆրանսացի ոչ են։ Ոչ նա ամբողջությամբ։ Ու Ժուանդոն մի կնոջ մասին էր խոսում, քաղկենի կնոջ, ու ասում էր, որ ոնց որ այդ քինը ինչ որ գլխա, ինքը շատ նման էր մի հատ մեծ տորթի, ոչ թե թխվածքի, այլ տորթի, հենց ու ես այդ գրքերը նույնպես համաբան եմ համեմատում այդ բեզեների հետ, որ իրանք շատ արտաքինի շատ համով են երևում, բայց ներսից ինչ որ փրփուրա, ինչ որ անհասկանալի, ու ես բեզը չեմ էլ սիրում։ Հա, դրա համար եք բեզեի հետ համեմատում։ Բեզը, հա, բեզն ինքը ավելի շատ ոնց որ բանը թխվածքի համար ավելի շատ գեղեցկություն լինի, ուղղակի մարդը քանի որ ամեն գեղեց ուզում ասում ուտի, դրա համար այդ բեզենը հատուկ տեսարկի, որ ինքը ուտի, դա դրա համար այդ գրքերը իրանք այնպես բեզեներ են, դրա համար բազում բեզեն, բազում մարկանց համար է նախատեսված, որ այդ մարդիկ այնպես նայեն այդ գրքերին ու իրանք կազմերը հնարավորինս այսինքն լավ սարկվածա ու այտենց տորթեր կան, տեսեք, հուլունքներով տորթեր, այն հուլունքներով, ու իդեպ այդ հուլունքներն են ուտվում, շաքար են իրանք, այդ հուլունքներով գրքերը ստեղծված են, որ մարդիկ կարդան, ուտեն եւ
մորանան։ Ի՞նչ, չէ, իրանք չեն մորանում ցավոք սրտի այդ գրքը։ Դե դրանք ինձ թվում է արևածաղկի պես են։ Չէ, նա ոնց է, օրինակ հարսանիքներ այդ տորթերը մարդիկ նկարում են, որ չմորանան երբեք, ինչ են կերը։ Հա, այդ կարգի։ Հա, հա, դրա համար նույնը գրքերն են։ Ես մի տեսակ ուրիշ հույսեր էի փայփայում, որ այդ տորթը իրենց արարողության գեղեցիկ մի մասն է եւ ուզում են ունենալ, որ տեսնեն այս հատվածներ կա։ Հիշողությունը սա համար հասկանալի է, բայց կողքից ուտողների համար ես այդպես չեմ հասկանում։ Ուտելու հետ չունեք, էլի։ Չէ, ուտելու հետ ունեմ, բայց գիրք ուտելու կամ բան այդ գիրքը ուտելիք սարքելու հետ խնդիր ունեմ։ Իդեպ ներողություն, իմ գիրքի շնորհանդեսի ժամանակ ես իմ ընկերը Խորենը, որը շատ լավ խոհարար է, տորթեր բերել ցես։ Չէ, ինձ չէ, ինքը այտենց ռաբիս բաներ չի անում, ինքը մենք որոշեցինք, որ իմ գիրքը, քանի որ մարդիկ ավելի շատ ուտել են սիրում քան կարդալ, իմ գիրքի շնորհանդեսի ժամանակ ես ու Խորենը իմ գիրքը կտրտեցինք, վրան այտենց ինքս են սիրում բան դրեց բաներ, այդ կանաչի, լոլիկ բան, ու մենք պատրաստեցինք իմ գիրքից ուտելիք, որ եթե չեն կարդում մարդիկ, գոնե ուտեն։ Հա, ու շատ այտենց մարդիկ շատ ցնցվեցին այդ ամեն ինչից, թե այսքան տեղ հասա։ Ինչի՞, չէ, չէ, ինչի՞, ինչի՞ է։ Ինչ է, գիրքը կտրտել, հա, էլի։ Բայց իմ գիրքն է, ինչ կուզեմ կանեմ։ Դե բայց գիրքը կտրտելը մի տեսակ ինձ համար օրինակ առանձնակի դաժանություն է։ Հա, բայց քանի որ ուրիշ ձև չկար, որ իրան կարդային, դրա համար ես մտածի, հա, ուտելու ընթացքում կարդան նոր ուտեն։ Ուզում եմ դեր անցած ճանապարից էլ խոսենք մի քիչ, 17 տարեկանից եք սկսել գրել։ Մինչև այդ բա ինչ է կան։ Միջև այդ պատրաստվում էի գրելու։ Հա, այդ կարգի։ Դրամատրվում էի։ Դրամատրվում էի։ Իրականում մայրս բավականին կարդացած կինա ու ինձ տենց փոքր ժամանակ հեքիաթներ էր կարդում վախենալու։ Լուրջ։ Նոր հեքիաթները վախենալու։ Հա, իրականում, հա, իրականում երբ այսպես խորանում։ Բայց դա ավելի լավ է, որովհետև օրինակ գրախանութում շատ մարդիկ գալիս են, տենց մի քիչ ես տենց պլասմասի մարդիկ կան, պլասմասայե մարդիկ կան, որոնք ունենում են պլասմասա Kinder Surprise երեխաներ, որոնք ասում են, ունեք հեքիաթներ, որի վերջում այտենց վատ բաներ չկան, որ մեր երեխան, ու այտենց հասկանում ես, որ երեխան վախում են, որ երեխաները հեքիաթներ կարդան, որ հանկարծ տրավմաներ չունենան, հանկական չա ծիծաղելի, այս տպավորությունը, չէ, ես հասկանում եմ, որ ես տրավմայի արդյունք եմ, բայց ոչ բոլորն են, էլի, հա։ Առաջին քայլերը բանաստեղծությունների տարբերակով են։ Տեսքով։ Տեսք չեմ ուզում, բառը չեմ ուզում գործածեմ այստեղ։ Հետո ինքնաբերաբար ինչ որ բաներ եղան, բնականաբար աճեցիք, զարգացաք, Անդինում հայտնվեցի գործերը։ Առաջինը ինձ Անդինը տպագրեց, իդեպ շատ սիրում եմ Անդինը։ Ես էլ եմ շատ սիրում, բոլորին բարևում եմ, Անին, Տերգուլանյան, Մերժան Տերգուլանյան, առհասարակ այն բոլոր մարդկանց, ովքեր Անդինը ստեղծեցին, որտեվ Անդինում ես առաջին անգամ տպագրվեցի ու վերջերս Instagram-ում գտել էի, որ Անդինը համարեն դեպս պատմության մեջ կմտի նրանով, որ առաջին անգամ տպագրեց Արամ Ավետիսին։ Ցածր ինքնագնահատական ունեք ապացուցած։ Եվ իդեպ չէ դա կտակեմ, համ իդեպ ստացա Անդինից նաև Սլավիկ Չիլյանի անվան մրցանակը իմ համար, իմ առաջին մրցանակը, որը շատ կարևոր է իմ համար։ Երևանի թատրոնի եւ կինոյի ինստիտուտ ընտրել էիք կինոգիտական բաժինը, հետո էլ արդեն մագիստրատուրան կինոգիտության բաժնում շարունակեցիք։ Կինո, գիրք, հիմա ուզում եմ զուգահեռներ տանենք ու հասկանանք։ Ես շատ ուրախ եմ։ Կապի հարցը չի, գիտեք, անկեղծ լինեմ ձեզ հետ, կինոն ինձ համար առանձնահատուկ տեղ ունի։ Եվ հայկական կինոյում համենայն դեպս երբ ես նայում եմ այս ժամանակակից ֆիլմերը, ինձ խանգարող մի կարևոր բան կա։ Անկախ մնացած փոքր մանրուկներից ես միշտ փորձում եմ լավը տեսնել հետո նոր, բայց ես հասկացա, որ ընդհանուր մեկ խանգարող բան կար՝ սցենարային բացերն ու խութերը, մութ դատարկությունները, որ կային տեղ-տեղ, հա, սցենարային ոչ ամբողջականությունը, որը մենք ունենք։ Ունենք լավ օպերատորներ, մենք ունենք լավ ռեժիսորներ, երաժշտությունը հաճախ շատ տեղին է եւ այլն, հա, ես նայում ենք, այսպես բավականին առաջընթաց կա, բայց ինձ միշտ խանգարում է դատարկությունը սցենարային, այդ խորշերը, որ կան։ Կինոն ամբողջական լինելու համար պիտի այդ բոլոր գործոնները ճիշտ լինեն եւ այդ ժամանակ նոր կինոն կստացվի ու կհաջողի։ Հիմա ուզում եմ նաեւ ձեր տեսանկյունը իմանալ եւ արդյոք
ձեր գործերը տեսնում եք նաև կադրային տարբերակով։ Նայ, քանի որ մեծ մասամբ հյուրերը լինում են ռեժիսորները եւ դերասանները, ու իրանք մեծ մասամբ նկարում են վատ ֆիլմեր ու վատ ֆիլմերում են խաղում, իրանք միշտ սցենարիստի վրա են դակցում, որ մենք ունենք սցենարային խնդիրներ, բայց ես ինքս հանդիսատես եմ, իրանք իմանան էլի դրա մասին, որտեղ դա սուբյեկտիվ ձեր կարծիքն է։ Իհարկե, սուբյեկտիվ իմ կարծիքն է, ու սուբյեկտիվ իմ կարծիքն է, որ լավ կան սցենարիստներ, հետո ինձ կհարցնեն թե ովքեր են այդ սցենարիստները, չգիտեմ, բայց վստահ եմ, որ կան այդ սցենարիստները։ Բա ուր են իրենք։ Դե սցենարիստերին երևի պիտի ռեժիսորները մանգան գտնեն, էլ է սցենարիստները դժվար թե ամենուր տենց վազեն իրենց սցենարները տան, հետո ես շատ մարդկանց գիտեմ, որոնց նաև սցենարներ են տալի գրքեր են կարդ այդ մարդի, գիտեք ինչ, երբ որ ռեժիսորը գիրք կարդացող չի ու առասարա կարդացող չի ու դերասան կարդացող չի, դա արդեն շատ վատ է, այդ ամեն ինչ ծամել տալ, որ իրան կուլ տան, այդ ես նույնիսկ գիտեմ գրական գործեր, որ բեմադրվում են ու դու նայում ես, դու հասկում ես իրանք չեն էլ կարդացել այդ ինչ որ մեկը դարձել է դա սցենար, իրանք այդ սցենարը կարդացել են ու երբ որ անգիր են արել, հա, ու երբ որ իրանք հարցում ես, ասում եմ մենք ժամանակ չունենք, դե ժամանակ չունեք ինքնակրթությամբ զբաղվելու, ուրեմն արվեստով, արվեստի ինքնակրթվողների տեղ է, էլի արվեստը տենց տեղում դոփողների երևի տեղ չի, էլի։ Դե արվեստը անդադար առաջ գնալու է։ Անպայման, հա, ու իմ համար անհասկանալի է, որ ռեժիսորները, դերասանները կամ եւալ գրքեր չեն կարդում, որովհետեւ դա առաջին բանն է։ Օրինակ իմ սիրած ռեժիսորներից ես Պազոլինի անունը կտամ, ինքն էլ գրականությամբ զբաղվում էր, ինքը հենց իր սցենարները գրում էր, ինքն էլ բեմադրում էր ու համաշխարհային գործեր էր նաեւ բեմադրում, որովհետեւ գրականությունից շատ լավ հասկանում էր։ Դա մը այդ առումով թե ուր են սցենարիստները, չեմ կարող սցենարիստներին եւի ուրեք հայտնվել։ Ուրեք կանչեք, իրանք ինձ տվում է կգան ու կասեն, թե իրանք ինչ են գրում ու չեմ, այսինքն ամեն ինչ գցել դրա վրա, որ չէ, միայն դրա վրա չէ, բայց համաշխարհային կինոյում, լիքը սցենարներ կան, որոնք իրանցով այդքան ուժեղ սցենարներ չեն եղել, բայց դարձել են համաշխարհային կինոներ։ Ու հակառակը կարելի է օրինակ բերել ֆանտաստիկ գրական գործեր, օրինակ չգիտեմ, օրինակ Պիտեր Գրինուեյի ֆիլմ ունի, Դանթեի դժոխքն արել, ինքը թատերական արել, որտեղ դա անհնար է դարձնել սցենար ու դա նկարահանել։ Ուզում ասեմ, դա մի քիչ էլ բան է, այդ ռեժիսորի վարպետությունն է կարևոր, որովհետև օրինակ վերջերս մի գրականագետ էի լսում, այդ Եվգենի Ժարինովին, որը խոսում էր, որ օրինակ Կուբրիկը ոնց էր նկարահանում Քինգի Սիանյայի հիման վրա, ու ինքը ասում էր, որ ոչ Սիանյան, ոչ Զավադնոյ Ապիլսին եւ մնացած գործերը իրանք գրական առումով տենց շատ բարձր կլասի գործը չեն, ու ես էլ եմ համաձայն։ Ոչ Լարովինարին, նա բարձր կլասի, ինքը շատ տաղանդավոր գործ է, բայց քանի որ Կուբրիկը ինքը հանճարեղ կինո ռեժիսոր էր, ինքը կարողանում էր այդ ինչ որ առումով ինչ-որ բելետրիստիկ գրականությունը դարձնել համաշխարհային կինո պատկերավոր։ Այսինքն կինոյի ձևն է տալ։ Դա մեր այսօրվա դրությամբ չգիտեմ, շատ մարդիկ ավելի շատ գիտեն Կուբրիկի Սիանյան, քան Քինգի եւ մնացած։ Տեսեք, ես իսկ վերջում չասացի, որ ընդհանուր ամբողջականությունն է, որ ֆիլմը դարձնում է ֆիլմ։ Ընդհանուր համատեղ աշխատանքն է։ Իհարկե, իհարկե, բայց նաև պիտի ունենա բազա, եւ մենք նկատում ենք, երբ լավ ռեժիսորը գործ է ունենում գրքի հիման վրա սցենարի, ավելի ամբողջական է լինում ֆիլմը եւ ավելի շահում է, որովհետեւ այստեղ չի գրվում կինոյի համար զուտ ինչ-որ սցենար ու գնում, այստեղ կա պատմություն, որը գրվել է, որ մարդիկ իրենց երևակայության մեջ էլ այդ ամեն ինչը բեմադրեն կարդալու ընթացքում։ Ես համաձայն եմ, բայց օրինակ էլի օրինակ աղում վերել, նույն օրինակ Կոպոլայի նա այդ կնքահայրը, ինքը ֆիլմը իմ կարծիքով շատ ավելի լուրջ արվեստի գործ է, քան Պյուզոյի գրած կնքահայրը, որը շատ տաղանդավոր գործ է, բայց հանճարեղ վեպ չի, էլի, բայց ֆիլմը հանճարեղ է։ Այստեղ շատ քիչ է լինում այդպես, որ գրքի հիման վրա գրած նկարահանած ֆիլմերը ավելի լավն են լինում, քան գիրքը, մենք գիտենք դա այդպես է։ Հետաքրքիր էր, որ դուք երբ եկաք, ասացիք, ես իմ նոտաներով եմ եկել, բայց ի՞նչ հաջողություն։ Այդ ինչի՞ եք այդպես ասում։ Որքան հասկանում եմ, ձեր ինքնագնահատականը բավականին, այսպես լավ փայլուն վիճակում է։ Խցիկների դեմ, այո։ Խցիկների դեմ, այո, բայց հաջողության հետ մի քիչ ոնց որ հաշտ չեք, հա։ Դե չգիտեմ ի՞նչ է հաջողությունը։ Դե գրող եք, եկեք դուք բնութագրումը տվեք։
Ինձ թվում է Հայաստանում գրող լինելը արդեն հաջողություն է։ Մի արեք։ Իտե Պետրա մասին էլ կխոսենք, բայց եկեք ձեր հաջողության մասին։ Որպես իմ երկրորդ հաջողություն ճակերտներում։ Չէ, եկեք առաջ ճակերտների։ Սա իմ երկրորդ գիգն է ճարտարապետական մոտեցիան, որը տենց սիրով ձեզ եմ նվիրում։ Անչափ շնորհակալ եմ ես։ Որ կարթակ եւ դառնակ իմ ճակերտներով հաջողության մի մասը։ Ահա, շնորհակալ եմ, դուք նույնիսկ արդեն գրառում եք արել, որովհետեւ ես միշտ առաջինը բացվում տեսնում եմ, երբ գրողը ինձ գիրք է նվիրում ու գրառում, չկա, ասում եմ, բա առանց գրելու ուր եք գնում։ Գիրքը իր արժևորումն ու կարևորությունը ունի, երբ կա այստեղ սկզբում գրված անձամբ գրողի կողմից։ Շնորհակալ եմ ձեզ, ես անպայման խոստանում եմ ընթերցել եւ արձագանքել կարծիքս հայտնելու առումով, երբ Instagram-յան հարթակում ձեզ հետեւում եմ, բնական բար, իդեպ շատ ակտիվ եք ու չափից դուրս։ Չէ, նորմալ ակտիվ եք, ինչն է ինձ գրավել ձեր էջի պարագայում։ Իդեպ կարող եք ասել, որ բոլորը կարող են գրանցվել իմեջին։ Հա, կարող եք։ Մետո կվճարեք։ Սակայն ակե։ Ոճային առումով տարբերվում է ձեր էջը, եւ ես նաեւ հաճախ տեսնում եմ ձևավորումները։ Ահա։ Ով է ձևավորումներն իրականացնում և մի տեսակ հաճախ նաև տեսնում եմ ավելի մութ գույներ։ Ուրեմն գրքերս, իմ երեք գրքերը հիմա տպագրում եմ ակտուալ արվեստով, Մկրտիչ Մաթեոսյան իմ շատ լավ ընկերն է եւ որ իմ գրքերի դիզայնն է անում եւ միասին ենք ընտրում իհարկե գրքի պատկերը, բայց ներսում ամբողջությամբ անում է Մկրտիչը, իմ կարծիքով լավագույն ժամանակակից ճաշակով գրքերի դիզայն անող ու առհասարակ ակտուալի գրքերը բավականին ճաշակով արված են, ոչ թե բավականին, այլ ճաշակով արված են ու ես իրենց այդ սիրով աշխատում եմ ու իմ ընկերներն են շատ տաղանդավոր մարդիկ են։ Այն որ ոճային առումով առանձնանում են եւ գաղափարային առումով եւս ջեփ գիր։ Հա, այդ հենց Մկրտիչի բառը խաղնա, ջեփ գիր, մատենաշարը, որով տպագրում են իմ գրքերը, այդ է Լիդա Իդիանա, իսկ գրքի այս կոնկրետ այս գրքի կազմի վրա ամերիկացի նկարիչ Ժան Միշել Բասկիայի նկարնա Շաուիտա կոչվում եւ Բասկիային ասում էին Սեֆ Պիկասո, ինքը տենց pop art, այսինքն Andy Warhol-ի հետ, ինքը pop art չէր, ինքը street art էր, pop art-ի արքա Andy Warhol-ի հետ աշխատում էր ու ֆանտաստիկ բան այդ նկարիչը, ցավոք սրտի 27 տարեկանում է մահացել, բայց հասցրել է լինել երկչուի Մադոննայի boyfriend-ը, իսկ դա արդեն մեծ հաջողություն է։ Հա, այդ կարծիքն է։ Հաստատ ձեզ համար։ Ինչ է մեր ժամանակակից գրողների շատ հերոյը։ Լինել Մադոննայի boyfriend-ը։ Հասկացա։ Ինչ հետաքրքիր շուրմ թռիչքներ են ձեզ մոտ, այսպես որակային առումով նաև նկատի ունեմ։ Ոճային, լավ։ Առասարակ օնեք զգացել եք, ես դրա մասին միշտ մտածել եմ, օրինակ ժամանակակից շոու բիզնեսի շատ հայտնի աստղերը, օրինակ Ամերիկայում, երբ որ ուսումնասիրում ես, հասկանում ես, որ օրինակ Մերլին Մոնրոն, ասենք իր ամուսինը գրող էր, Արթուր Միլլերն էր, օրինակ ես միշտ մտածել եմ, օրինակ հայ շոու բիզնեսում շատ հայտնի տաղանդավոր կանանց շրջանակներում կան, օրինակ ասենք իրենց ամուսինը լինի ասենք հայտնի հայ գրող կամ հայտնի հայ նկարիչ, օրինակ զգում եմ, որ դա չկա, իսկ դա արդեն ցուցիչա, որ այդ մարդիկ դա չեն գնահատում, էլի ինձ թվում է, այսինքն չգիտեմ, դա ինչ-որ ինտելեկտի հետ կապված բան է, էլի աշխարհընկալման աշխարհների տարբերությունը։ Ունեմ Մադոնայի boyfriend-ը, հայտնի փողոցային նկարիչ, այն ժամանակ իդեպ ոչ շատ հայտնի, Բասկյանն էր։ Հիմա օրինակ Հայաստանում կա եւս մի Մադոննա, օրինակ ում ինքերը օրինակ լինի գրող։ Ներքին ազատության մասին է խոսում սա եւս նաեւ ինչու ոչ, դե բայց համեմատությունը անել պետք չի։ Չէ, դա ցույց է տալի, որ մեր մոտ դա չի գնահատվում, դա չի գնահատվում։ Եկեք դրանով չորոշենք գնահատվում է թե ոչ, իսկապես դրանով պետք չի որոշել, ամբողջ կյանքում տանել չեմ կարողանում համեմատությունները, որովհետև ինչպես անհատ է։ Ես խնդրում եմ համեմատությունների համար։ Չէ, չի կարելի, որովհետև ամեն մեկն իր տեղում է եւ անհատ է։ Եվ չի կարելի համեմատել X-ը Y-ի հետ, իմ կարծիքով։ Ես համեմատել եմ, չի կարելի համեմատել, հա, եւ այստեղ մտածողության հարցեր էլ կան, ախր առանձնահատկություններ էլ կա, կենցաղավորման նույնիսկ առանձնահատկություն կա, որտեղ ես ապրում, ինչ միջավայրում ես ապրում։ Չէ, ուղղակի մեզ մոտ նայեք, մեզ մոտ սովետից եկած sense ինչ որ բան կա, որ մարդիկ ինչ որ իրանց թվում է թե գնահատում են ստեղծագործ մարդկանց, բայց իրականում ոչ կարդում են, ոչ նայում են, ոչ լսում են։ Կարդացողը կարդում է,
Նայողը նայում է, թե հա բան չասացի, բայց այդու հանդերց կան։ Եկեք մի ասեք ընդհանուր։ Բայց դուք նշեցիք, որ արդեն անհաջողություն է Հայաստանում գրող լինելը։ Ժամանակակից գրողների մասին կուզեի խոսել, որովհետև տարիներ առաջ, երբ նրանք սկսեցին գրել, բոլորովին այլ ոճով, այլ բառախաղերով եւ բառապաշարով, ինչ որ առումով, ավելի հանդուգն մտքերով, թեպետ չեմ կարծում, որ նախկինում չենք ունեցել այդ մտքերը գրողների մոտ, հա։ Մի տեսակ անսովորություն կար, ուրիշ բառ չեմ գործածում այստեղ, ու ուզում եմ հասկանալ, թեպետ մենք տեսնում ենք բավականին ակտիվ շարժ, ինչը նախկինում չկար, բայց հեշտ է հայ գրողին ապրել հայաստանյան իրականությունում։ Ի վերջո կենցաղ կա, հոգսեր կան, որ պիտի հոգալ, այնպես չի, որ միայն հոգևոր սնունդն է մեզ պահում։ Դե ես առասարակ այդ բողոքս անդադ ամեն հարցազրույցի շարունակում մի ձև արտահայտվում է, բայց նրա մասին խոսել եմ, չէ, դա իհարկե պրոբլեմա, իհարկե պրոբլեմա, բայց դոմա հետաքրքիր, ոչ մի հետաքրքիր չի ստվում, այնքան հետաքրքիր չի, որ արդեն մեզ էլ մեր պրոբլեմները հետաքրքիր չեն դարձել։ Ո՞նց եք լուծում ձեր պրոբլեմները։ Դե կողքից եւի մարդիկ աշխատում են, անում են ուրիշ բան, տենց ինչ որ հոգում են իրենց կարիքները, էլի։ Ուրիշ ի՞նչ եք անում դուք։ Ես նույն տապան գրախանութում եմ աշխատում, որպես գրքի խորհրդատու, արդեն մի 8-9 տարի է գրքի խորհրդատու եմ։ Եվ խորհուրդ եմ տալի մարդկանց գրքեր կարդալ, նոր հեղինակներ եմ փորձում գովազդել, տենց։ Իսկ լինում է դեպքեր, որ ասում եք, ոչ, դա չկարդակ։ Դա լավը չի, ի՞նչ եք վերցել, եկեք ձեզ ուրիշ։ Ինձ դիմացողները գիտեմ, որ ասում եմ, հա։ Ես տենց ուղիղ ասում եմ, հա, ինչ որ բաներ։ Չի խանգարում աշխատանքում։ Չէ, չէ, կարող է աշխատավարձը վերջում ստանում եմ ժամանակին, հիմա ինչ կլինի, չի լինի, դա արդեն ոնց որ էլի ընթերցողի համար է, էլի։ Եթե վատ լինի ընթերցողի համար, եթե լավ լինի, էլի իր համար է։ Գրողները էմոցիոնալ են, չեն կարող չլինել էմոցիոնալ։ Նրանք պիտի ավելի զգայուն, ավելի նորմալ գրողները, հա։ Նորմալ, հա, էլի։ Նորմալ գրողները։ Իսկ ռոմանտիզմի հետ ո՞նց եք։ Ավելի ուզում եք ասեք ավելի նուրբ բաների հետ։ Ռոմանտիկայի հետ։ Չգիտեմ, դուք ո՞ս եք կարում ռոմանտիկ։ Ինստումա Instagram-ում ես մեկում եմ այդպես շատ ռոմանտիկ բաներ գրում եմ։ Ագրեսիան ավելի շատ է։ Ինքը ռոմանտիկ ագրեսիա է։ Ինքը սիրառատ։ Ես սիրառատ։ Իրական ռոմանտիզմը դա ագրեսիվ բան է, որտեվ մեկը պարտադրում է մյուսին, որ իրեն սիրեն։ Իսկ չեք կարծում, որ նորմալ ջերմ ճիշտ հարաբերությունների դեպքում դա կա պարտադիր չի լինի կին տղամարդ հարաբերություն։ Կարա լինի ուղակի հարաբերություն, ընկերների, հարսկեսուրի, չգիտեմ, քույր եղբոր, հա, բոլոր հարաբերություններում, եթե ուզում ենք առողջ լինի հարաբերություններ, պիտի երկկողմանի լինի, այդ ամենը պետք է փոխադարձ լինի, այլ ոչ թե պարտադրանքով։ Բա դուք ասում եք պարտադրում։ Մեկը մեկին պարտադրում է։ Դե որտեվ ինձ ասում սիրո մեջ այդ էգոիզմը կա, էլի ես ասեմ։ Էգոիզմը կա, որ դիմացինին շատ սիրի։ Չէ, որ իրանց շատ սիրեն։ Օ, բայց հաճախ մենք նաև տեսնում ենք այլ սիրո դրսևորում, երբ դիմացինին ավելի շատ է սիրում, քան իրեն։ Իրեն մոռանում է։ Դե համար մարդիկ բաժանում են երկու խմբի՝ սադիստներ, որոնք գալիս են մարկիզ դե սադից, եւ մազոխիստներ, որոնք գալիս են Լեոպոլդ ֆոն Զախեր մազոխի գրականությունից։ Էլի տեսնում եք գրականությունը երկու դեպքում էլ։ Երկու դեպքում էլ գրականությունն է։ Մարկիզ դե Սադը եւ Լեոպոլդ ֆոն Զախեր մազոխը։ Նայած ով ինչ գրականություն է սիրում։ Հիմա դուք ո՞ր գրականությունն եք սիրում։ Ես սադո-մազո գրականությունն եմ սիրում, այսինքն եւ նա, եւ նա, եւ նա մի քիչ։ Այսինքն գրականության մեջ պիտի լինի կոնֆլիկտ։ Եվ կյանքում պիտի լինի կոնֆլիկտ։ Եթե այդ կոնֆլիկտը չկա, մարդիկ ոչ իրար կսիրեն, ոչ իրար կհարգեն, այդ կոնֆլիկտը պարտադիր է։ Դուք հաճույք եք ստանում կոնֆլիկտներից։ Անպայման։ Անպայման, բայց ինչի՞ մասին։ Այսինքն եթե մի քիչ խաղաղ է ձեր կյանքը, արհեստական նույնիսկ ստեղծում եք խնդիրներ, որ հետաքրքիր դա։ Արհեստական գոռում եմ։ Չէ, ես ասեմ, Հայաստանում դու կոնֆլիկտի պակաս երբեք չեք ունենա։ Դե հա, դա հա։ Դե համար ես դեռ Հայաստանում եմ եւ սնվում եմ հայկական կոնֆլիկտներից։ Իսկ մեկ-մեկ չեք խեղդվում։ Տեսեք, դուք հետաքրքիր համեմատություն արեցիք Մադոննա եւ այլն, հա, այդ համեմատություններն էիք անում։ Եթե այդպես ենք նայում, ապա շատերիս են զայրացնում նաեւ օկտատերերի գուցե, չգիտեմ, այլ մարդկանց շփման,
կարծիք հայտնելու սխալ ընկալումները, որոնք հաճախ վերածվում են վիրավորանքի եւ այլն։ Մենք գիտենք ինչի մասին եմ խոսում, չեք խեղդվում այդ իրականությունից։ Ես արդեն վաղուց խեղդված եմ։ Ես վաղուց խեղդված, մահացած, վերածնված եւ ամենուր ես դու խեղդվում։ Այն բան կա, այդ Պուշկինը մի հատ լավ բանաստեղծություն ունի, ուտոպլինիկ։ Եթե չեմ սխալվում, Թումանյանը թարգմանել է։ Այդ ուտոպլինիկն է, որ դու տունը նստած ես, մեկ էլ ուտոպլինիկը դու ռոցեցում ես, ու դու բացում ես, տեսնում ես, իդեպ բանն էլ կա, Մարկեսի մոտ էլ մի ստեղծագործություն կա, կոչվում է բան, գեղեցիկ ջրահեղձը, որ այդ Մակոնդոյում, իր այդ գյուղում գտնում են խեղտված տղամարդու մարմին, որը գեղեցիկը եւ բոլոր կանայքը գյուղի սիրահարվում են այդ մարմնին։ Այնցով մենք բոլորս տեսերեք Lars von Trier-ի Մելանխոլիան ֆիլմը։ Այն աղջիկը, որ հայտնի նկարից գործ այն, որ խեղտված աղջիկը ասած լողալով գետով գնում, այ իմ կյանքը նման է այդ գետում խեղտված աղջկան։ Ես ասած խեղտված, ասած գնում եմ բանով։ Գեղեցիկ եք կարևոր։ Հա, գեղեցիկ գնում եմ։ Հա, դուք մտածում եք, դուք գեղեցիկ եք։ Որպես խեղտված, հա։ Որպես խեղտված, հա, գեղեցիկ եմ։ Հիմա տեսեք, սովորաբար հաջողության նոտայի ընթացքում մենք խոսում ենք մարդկանց հաջողություններից, ինչպես։ Դա իմ հաջողությունն է։ Խեղտված լինելը։ Ուզես լավ է, եւ դուք ինքներդ ձեզ հետ խաղաղ եք, երբ խեղտված այդ իրողությունն է, հա, նկարագրում, այսպես ասած։ Այսինքն կձանձրանայիք, եթե սովորական վիճակում լինեիք, կխեղտվեիք իսկապես, երբ լիներ սովորական մի ապաղաղ։ Հասկանում եք, էլ եմ ասում, Հայաստանում ես չեմ խաղ ինչ որ ժամանակաշրջան վերջի 30-40 տարում եղել է, թե չէ, չգիտեմ։ Ես օրինակ մի քանի տարի առաջ գնացի Գերմանիա ու այնտեղ խեղտվեցիք։ Չէ, չէ, ու ասենց առավոտները արդեն մենք տեսնում ամեն ինչ հանգիստ է, ձայն չկա, ոչ մարդ է երևում, ոչ բան, սկզբից դա ինձ անհանգստացնում էր։ Իսկին ջղայնանում էի, որ ոնց կարելի ասենց։ Հետո զգացի, որ դա իրականում նորմալ ապրելու վիճակն է։ Մենք ենք նորմալ ապրում։ Հետո տենց հասկացա, որ նորմալը դա է էլ իրականում, բայց մեր մոտ, չգիտեմ, մեր մոտ եւ նորման ուրիշ է։ Որ գույներն են ձեզ հոգե հարազատ։ Բոլոր մուգ գույները։ Բոլոր վառ գույները։ Բոլոր վառ գույները, որտեղ իշքան վառը, ինքը վառին որ շատ նայում եք, ինքը վերջում սևանում է, չէ՞։ Օրինակ այդ վատ բաներ կա, չէ՞, այդ վատ համեմատություններ կան մի քիչ ռաբիզ, որ ասում են արևին, որ երկար նայում ես, աչքերդ վերջում մթանում է, այ նույն իշքան վառ։ Իդեպ արևից խոսեցինք, քանի որ արևը աստղ է, մենք վերջում կլսենք, մենք ունենք շատ քիչ ժամանակ, ծոյի աստղը լսենք, որ հույս կտա իմ հարցազրույցից հետո մարդկանց ապրելու։ Ինձ թվում է բավականին հետաքրքիր ու ինքնատիպ մտքեր են այսօր հնչել, այն մարդիկ, որ ասում են դժվարություններին չեմ կարողանում դիմանալ կամ այլևս ուժ չունեմ, այսօր կլսեն, որ այդ դժվարությունները ուղղակի պետք են եւ առանց դրանք պետք է հաճույք ստանալ այդ դժվարություններից։ Ստացվում է այս մոտ դժվարություններից հաճույք ստանալ։ Հենց հիմա ես դա եմ անում հենց։ Այսինքն դժվար է ձեզ իմ հետ եթերում լինել։ Ձերը չէ, բայց հարցերին պատասխանելը երբեմն դժվար է։ Դա ձեզնից է գալիս, որ ես այսպիսի հարցեր եմ տալիս իրականում։ Չէ, կատակ եմ, իրականում հա, դե մարդ պետք է, եթե մանավանդ ուրիշ ելք չունի, պետք է ուրեմն դժվարություններից հաճույք ստանա։ Հաճույք ստանա, գտնի ամեն ձևով ինչ որ տարբերակներ։ Խոսեցիք մի գործի մասին, որտեղ չկար ժամանակ, ինչ է ձեզ համար ժամանակը։ Բարդ հարց է, չգիտեմ, երևի ինչ որ այսինքն կոնկրետ ինչ որ եթե ապրելուն է վերաբերվում, երևի կյանքից եւ մայի ինկած այդ հատվածը կոչվում է ժամանակ, բայց քանի որ ես ինքս ինձ համարում եմ անժամանակ, դրա համար ժամանակ աշխատում եմ չզգալ, որովհետեւ ինքինս խանգարում է։ Բար կամ բարեր, որոնք հաճախ եք գործածում եւ դրանք ձեր հիմնական, եթե եթերային են։ Եթերային չեն։ Հա, ուրեմն չեք ասում։ Սան բարերը, որ ինձ համար կարեւոր են, եթերային չեն։ Ես խոստանում եմ, որ անպայման կընթերցեմ ճարտարապետական մուտացիան եւ շնորհակալ եմ ձեզ շատ յուրատեսակ եւ անսովոր մտքերի համար հաջողության հետ կապված։ Ինչ խոսք, ես այսօր բազմաթիվ բացահայտումներ ինքս էլ արեցի։ Եվ ձեր անունը, քանի որ իմ մայրիկի անունն է, դուք եք Մադոննային մոտ
Երևույթ։ Ой, շնորհակալ եմ ձեզ։ Դուք այսօր այնքան հետաքրքիր կոմպլիմենտներ ցարացիք, ոչ ոք այդպիսի կոմպլիմենտներ չէր արել, ես դրանք միշտ կհիշեմ։ Շնորհակալ եմ ձեզ։ Եվ վերջում ինձ թվում է աստղը լսենք, հա, Ցոյի աստղը լսենք։ Ես հիշեցնեմ սիրելի ռադիո լսողներ, որ այս կյանքում ամենակարևորը, որ ձեզ հետ լինեք ներդաշնակ, խաղաղ եւ ցանկացած իրավիճակին մոտենաք այնպես, ինչպես ձեզ է հարմարավետ, որպիսի հաջողությունը ձեզնից չգնա։ Չգիտեմ, այսպիսի բան ստացվեց ինձ մոտ զրույցից հետո։ Հիշեցնեմ, սիրելի ռադիո լսողներ, որ իմ զրուցակիցներ գրող-արձակագիր Արամ Ավետիսը